Երբ մենք նախ երեք կարևոր գաղափար, մենք ամենևին չենք հավակնում ճշմարտության բաստիոնին, մենք չենք, որ պիտի ասենք վերջին խոսքը ճշմարտության, մենք մեր հնարավորությունների սահմաններում եւ գիտամտավոր, ինտելեկտուալ, կազմակերպչական մշակել ենք եւ շարունակում ենք կատարելագործել Արցախ հավաքական վերադարձի ռազմավարությունը, հաշվի առնելով մի շարք հետ կոնֆլիկտային տարածաշրջանների փորձը, միջազգային իրավունքը, միջազգային քաղաքական պրակտիկան եւ միջազգային հարաբերություններում այն տրանսֆորմացիաները, որ ընդհանրապես տեղի են ունենում։ Մենք այդքանը հաշվի առնելով գրում ենք մեզ համար ճանապարհային քարտեզ, գրում ենք իդեալ տեստական, թե ինչպես դա պետք է լինի հնարավոր։ Շատ դետալներ բնականաբար մենք չենք բացահայտի, որտեվ հաշվի առնենք, որ մեզ նաև լսում է մեր թշնամին, իսկ ով ասաց, որ մենք մեր թշնամուն պիտի ասենք մեր ռազմավարությունը։ Մենք ունենք, մենք պատկերացում ունենք եւ շատ կարեւոր է, որ այդ ռազմավարությունը լինի ռացիոնալ, չլինի կենացի մակարդակով։ Մենք աշխատում ենք հենց մեթոդաբանությունն այնպես անել, որ ինքը լինի իրատեսական, ինքը լինի խելամիտ, ինքը լինի պրոգրեսիվ, ինքը լինի առաջադեմ, եւ որովհետեւ 5-րդ սերնդի պատերազմներում, իսկ մենք պատերազմական աշխարհում ենք, մենք այնպես չէ, որ խաղաղության դարաշրջանը թևակոխել է միայն Հայաստան, բայց ամբողջ աշխարհը ճարտարապետություն է փոխում, հա, տրամաբանություն է փոխում, տնտեսականից սկսած մինչև անվտանգություն, միայն Հայաստանն ու Ադրբեջանը ուզում են խաղաղություն։ Ոչ, պատերազմող աշխարհում կամ նոր վերափոխումների շեմին գտնվող աշխարհում դու պետք է պատրաստ լինես ցանկացած պահի, ցանկացած պահի այդ ծրագիրը իրականություն դարձնել։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։